ստիպված, ոչ պիշեխոդյան, ոչ գետնանցումը նորմալ վիճակ։ Տեսեք, էս մեր գետնանցումն է, այս լուսաբանեք, թող տեսնեն։ Վախ, կներեք։ Էս լուսաբանեք, թող էս տեսնեն։ Շատ ճիշտ բան ասես, այդ դաժե մտքովս չէր էլ մտքովս սռել ես։ Եթե կարաք իջեք ներքև, իջեք, եթե մեկը Բայց ամեն դեպքում խորհուրդ չէի տա իջնեք, որտեղ շատ վատ վիճակում է, էլի։ Բասեյն են սարք իշխան։ Այո, այո։ Բասեյն է։ Տեսեք, անձրև է գալի, ինչ որ եղանակային անբարենպաստ պայմանների դեպքում այս ջուրը այսպես ուշ բան հեղեղի պես էս փիլաքյաներով էս լցվում է ներքևը, ներքևը 20 սանտի ջուր է հավաքվում։ Այ այդի թող, այդ հարցը թող լուծվի։ Էդի շատ շատ մեծ, հա, շատ մեծ խնդիր է, այդ մեր ընդհանուր ժողովրդի համար։ Ես ճիշտ ասած չեմ, ես կոնկրետ ես չեմ դիմել, ու մեր Ավագանու համայնքի բնակիչը, որ որտեղ համայնքի բնակիչ Ավագանուն, սա բոլորը տեղյակ են։ Այս հարցը բայց չի լուծվել մինչև հիմա։ Ճիշտ ասած ես տեղյակ չեմ, Ավագանին եմ դիմել, պատասխան չկա։ Ոնց որ այս հարցի շուրջ պատասխաններ չի լինում, նույնն էլ այնտեղ։ Այդքան բան։ Հենա, այս նկարեք, թող էս տեսնեն ժողովուրդը, հեղեղի պես ջուրը լցվում է ներքև, այդ հարցը թող լուծեն։ Ախպեր տարեն մյուս կողմից էլ թող նկար։ Դե նույն վիճակն է։ Հետո իմ կողմն է, այդտեղ իշխան դուք եք պահում։ Գիտեմ իշխան դուք եք պահում, թող պահեն։ Մի արար, դա թող նկարեն։ Տեսեք, դուք հիմա բողոքում եք ու ինչ եք կարծում, այս հարցը լուծում կստանա, այնտեղ Ես շատ կներես Ռուսաստանի քաղաքացի եմ։ Ասում են 30, ահա, խնդրեմ։ Դե ջայնամ չեն տալ, թող տանեն։ Պատերազմ է վախեցան։ օպար։ Իրեք հատ տղա ունեի պատերազմ դաշտում 40-ը, ինչ տվեցին։ Իրեք հատ բան տվին, անում չեն։ Մեդալ ինչ եմ անում։ Դե թող հողամաս տար, թող մի բան տար, ոչ թե առես էլ կաթից մեդալը կախի դոշը փռա։ Ինչ որպես։ Հիմա այս հարցը Մի հոգին զոհվավ, թողնեցին։ Հա, ինչ է, լավ։ Իրեքը եկան փառք Աստծու։ Ինչ հասկացան։ Այն ժամանակ որ եկավ 18 թվին սաղս դրոշ վեկալ ենք, գոռում ենք, անել արդեն մոռացա, Նիկոլին։ Իսկ հիմա 75 տարեկան մարդ եմ, բայց հիմա տրանսպորտի բան չեկը որ չլինի մոտս, հանում եմ 33 ռուբլի, 30 կոպեկ է, 30 ռուբլի է, գցում եմ դրամ, որ ինչա մի հատ վեկալ եմ։ Էդ եմ այնտեղ, հետ եմ գալիս, վերջ, պրծավ։ Բայց խի, ինչ Հիմա ա բա կատը։ ասում եք դրոշը վերցրեցինք, գոռում էինք Նիկոլ, Հա։ հիմա ինչու չի արձագանքում։ Ինչու որտեղ այն ժամանակ առյուծ էր, իսկ հիմա ոզնի ա դարձել։ Ադրբեջան հետն ա հեռախոսով կապնում, Թուրքիա հետն ա կապնվում, փողն ու ջուրը սաղ բաժանեց տվեց իրանց։ Առաջիկայում խաղաղություններ ա լինելու։ Կլինի մենք էլ, եթե մասնակցենք, մասնակցենք։ Եթե գաղտնի անեն, թող անեն։ Այն ժամանակ փող էին փոխանցում 5000, առ ախպեր ջան, ինձ ընտրի։ Բայց հիմա Հիասթափվել եք դուք Փաշինյանից։ Ինչ? Հիասթափվել եք։ Այո, շատ։ Որտեւ համ զավակ եմ կորցրել, համ էլ ոնց ասած, իրեք հոգել կռվի դաշտում կռվան, կռվան, վերջում եկան իրեք հատ բան տվեցին, ես ինչ, պապիոս Ասում եք, պաշտա։ հեռախոսը վերցրած Ադրբեջանի, Թուրքիայի հետ է խոսում, ասում է, ես խաղաղություն եմ բերում։ Ինչ խաղաղություն, ինչ ա բերեց, այսքան ժամանակ ինչ բերեց։ Ինչ բերեց խաղաղություն։ Հողը տվեց, տները տվեց, սա, ինչ ասի Ալիևը, էնի կասի, հա, ես եմ։ Ձեռներ բարձրացնում կայնում է։ Էդ Ալիևը։